Հունիսի 30-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն հաղորդում էր ստացվել, որ Արմավիր քաղաքի Երևանյան փողոցում 3+38-ամյա մի տղամարդուց զանգելու նպատակով վերցրել են հեռախոսը, այնուհետև հարվածել են նրան, հափշտակել հեռախոսն ու դիմել փախուստի։ Ձեռնարկված օպերատիվ հետախոզական միջոցառումների արդյունքում Արմավիրի բաժնի քրեական հետախույզները թարմ հետքերով բացահայտեցին դեպքը։ Պարզվեց, որ հունիսի 30-ին երեկոյան 9-ի սահմաններում 38-ամյա տղամարդը կնոջ հետ գտնվել էր Արմավիր քաղաքի Երկաթգծի կայարանի մոտ, որտեղ նա ու վերոյիշալ 3 տղամարդիկ 41, 48 և 58 տարեկան միասին ալկոհոլ էին օգտագործել։ Այդ ընթացքում 41-ամյա տղամարդը վերցրել էր դուժացի հեռախոսը ու խոսելուց հետո հրաժարվել էր վերադարձնել, ապա երկու ընկերների հետ ծեծել էին նրան, գրպանից հափշտակել 14,000 դրամ ու հեռախոսով հանդերձ դիմել փախուստի։ Դեպքի արդիվ Արմավիրի մարզային քննչական վարչությունում նախաձեռնվել է քրեական վարույթ, երեքն էլ հայտնաբերվել են ձերբակալվել տեղափոխվելու ոստիկանության Արմավիրի բաժին, ապա ներկայացվել են նախաքննական մարմին։ Հանգամանքները նախաքննության պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։